отдельный от Ростова город Нахичевань-на-Дону, основанный армянами, переселенными из Крыма на Донград. Русакан кайсерухи Екатерина Երկրորդի հրամանով հայերն ու հույները պետք է տեղափոխվեին Ղրիմյան խանությունից դեպի Նովոռոսիյսկի և Ազովի մարզեր. Տեղափոխման ժամանակ շատերը լուրջ դժվարություններ և զրկանքներ կրեցին. Այդ մասին Կալկաթայի հարուստ ձեռնարկատեր Մոսես Բաբաջյանը իմացավ 12 տարի հետո. Նա երբևէ չէր եղել Դոնի տարածաշրջանում և ընդհանրապես չէր պատկերացնում, թե որտեղ է գտնվում Ազովի գավառը, բայց Մոսեսին հայտնի էր, որ ռուս կայսրուհի Եկատերինան ազատեց հայերին Ղրիմի խանի լծից և օգնեց տեղափոխվել քրիստոնյա Ռուսաստան, որտեղ և սկսվեց նոր քաղաքի Նախիջևանի կառուցումը։ Մոսես Բաբաջյանը դրամահավաք կազմակերպեց նոր տեղափոխված հայերին օգնելու համար, և նրա կոչին արձագանքեցին նաև Կալկաթայի մյուս հայ ձեռնարկատերերը։ Նվիրատվություն արեցին գրեթե բոլորը, սակայն ամենամեծ նվիրատվությունը Մոսես Բաբաջյանինն էր։ Նա իր ամբողջ հարստությունը բաժանեց 16 մասի, որից 8 մասը նվիրաբերեց նախիջևանցիներին։ Իր կտակում նա գրեց. Ես հայս, Ամադան քաղաքից, ներկապահին ապրում եմ Հնդկաստանում, Կալկաթա քաղաքում։ Կտակում եմ իմ ունեցվածքի կեսը հայկական Նախիջևանին։ Նախիջևանցիներն անհայտ պատճառներով կտակի մասին իմացան ուշացումով 26 տարի հետո, երբ բարերարն արդեն մահացել էր։ Նրանց ուրախությունն անսահման էր, որովհետև ամենահամեստ հաշվարկներով իրենց մասնաբաժինը 100 000 ռուպի էր, հսկայական գումար այն ժամանակների համար։ Դա մոտավորապես հավասար էր 625 000 ռուսական ոսկե ռուբլու։ Քաղաքապետարանը նամակ ուղարկեց Հնդկաստան, գրելով, որ պատրաստ է ժառանգությունն ընդունել։ Հնդկաստանը կառավարող բրիտանացիներն ուշադրություն չդարձրեցին նամակին, իսկ Հնդկաստան գնալ և իրավիճակին տեղում ծանոթանալ ցանկացողներ ու հնարավորություններ չկային։ Եվ միայն հայ մեծ բանաստեղծ և հրապարակախոս Միքայել Նալբանդյանը լուրջ վերաբերվեց այդ հարցին։ 1859 թվականին Նալբանդյանն իր ամսագրում հոդված հրապարակեց հնդկական ժառանգության մասին և ի վերջո որոշեց անձամբ մեկնել Հնդկաստան և ստանալ ժառանգված գումարը։ Հայտնվեցին չարախոսներ, ովքեր պնդում էին, որ Նալբանդյանն անձնական շահ ունի և ուզում է իրենով անել ժառանգությունը, բայց նա պատրաստ էր այդպիսի մեղադրանքների։ Գրիգոր Սալտիկյանին հասցեագրված նամակում Նալբանդյանը գրում է. Հայերի հոգեբանությունը ցավոք սրտի այնպիսին է, որ եթե չեն կարող կամ չեն ուզում օգնել որևէ գործի, ապա միշտ պատրաստ են վնասել և քանդել արդեն արվածը կամ եղածը։ Դա միայն խոսում է ոչ այլ ինչի, քան բարոյական թուլության մասին։ Նալբանդյանն ի նկատի ուներ հայ հոգևորականներին, Գաբրիել Այվազովսկու գլխավորությամբ, ովքեր ամեն կերպ փորձում էին խոչընդոտել Միքայել Նալբանդյանի Հնդկաստան մեկնելու ծրագրին։ Նրանք տարբեր դավադրություններ էին կազմակերպում Նալբանդյանի դեմ։ Հնդկաստան մեկնելուց առաջ Միքայել Նալբանդյանն ասում է. Մի խումբ չակերտավոր հայրենասերներ ընտրել են նույն ստոր պայքարի ձևը, ասեկոսներ և զրպարտություններ։ Հազարավոր կիլոմետրեր կտրելով 1861 թվականի ամռան սկզբին Միքայել Նալբանդյանը հասավ Կալկաթա։ Նա անմիջապես սկսեց ծանոթանալ տեղի հայ համայնքի ներկայացուցիչների հետ, որպեսի հարկ եղած դեպքում ունենա նրանց աջակցությունը։ Այդ ժամանակ իշխանությունը քաղաքում և երկրում պատկանում էր Մեծ Բրիտանիային։ Նալբանդյանը առաջինը այցելեց տեղի ունևոր և հարգված գործարար Հարություն Աբգարյանին։ Վերջինս ջերմ ընդունեց Ռուսաստանը հայ հայրենակցին, խորհուրդ տվեց ծանոթանալ Կալկաթայի քաղաքային վարչության նախագահ անգլիացի Չարլզ Հաագայի հետ։ Պարզվեց, որ Մոսես Բաբաջյանը ժառանգներ չունի, այդ պատճառով իր ամբողջ ունեցվածքը, խանութները, պահեստները, հյուրանոցներն անցել էին քաղաքի վարչության իրավասության տակ։ Չարլզ Հաագն էլ ստանում էր Բաբաջյանի գույքից ստացած հասույթի 5%, որպես վճար հոգաբարձու լինելու համար։ Ծերուկ Աբգարյանը գիտեր Բաբաջյանի կտակի մասին և հասկանում էր, որ Հաագը կցանկանա արհեստական խոչընդոտներ ստեղծել Նալբանդյանի համար։ Եթե Նալբանդյանի արշավն ավարտվեր հաջողությամբ, Հաագը կզրկվեր էական գումարից։ Ինչպես և սպասվում էր, բանակցությունները Հաագի հետ անցան անհաջող։ Կողմերը որոշեցին դիմել դատարան։
Մինչև Գերագույն դատարանի արձակուրդից վերադառնալը Նալբանդյանը կարողացավ գույք հագրել ունեցվածքը եւ հաշվել գումարները։ Վերջնական գումարը բավականին խոշոր էր ստացվել 100 000 ֆունտ ստերլինգ։ Պարզվեց նաեւ, որ Բաբաջանը ոչ միայն կտակել է իր սեփական ունեցվածքը, այլև կոչ էր արել իր համակարգախացիներին հանգանակություն կատարել Ռուսաստանում բնակվող հայրենակիցներին օգնելու համար։ Դրամահավաքի կոչին արձագանքողներից մեկը հայտնի առևտրական Կատարինա Խոջամալյանն էր եղել։ Այդ կինը ժառանգներ ուներ։ Իմանալով այս մասին, Նալբանդյանը հանդիպեց Կատարինայի թոռնուհու Բարբարայ Էլիասի հետ, վերջինս ասաց, որ իրավունք չունի չկատարել իր տատիկի կամքը, բայց չի կարող երկու անգամ նույն գումարը տրամադրել։ Բանն այն էր, որ այդ հարցով նրան արդեն դիմել էր Գաբրիելա Եվազովսկին։ Վերջինս իր ներկայացուցչին էր ուղարկել տեղի թեմի առաջնորդ Տեր Թաթևոս Բեկնազարյանի մոտ։ Լսելով դա, Նալբանդյանը խիստ զայրացավ, նորից այդ Եվազովսկին. Ինչու ինքն ու իր քահանաները չեն զբաղվում իրենց պարտականություններով, որտեղ փող, այնտեղ Աստված վերջանում է նրանց համար։ Տիկին Էլիասը չէր ցանկանում զիջել եւ ասաց, որ գումարը իրենը չէ, բայց պետք է պատկանի օրինական ժառանգորդին եւ ինքը օրինական կհամարի միայն Գերագույն դատարանի որոշումը։ Հակառակ հայ հոգևորականության արկածախնդրությանը Գերագույն դատարանը քննեց Միքայել Նալբանդյանի հայցը եւ ճշմարտությունը հաղթեց։ Այսպիսով ամբողջ այն գումարը, որ կարելի էր ստանալ միանգամից, Նալբանդյանը տարավ իր հետ Նախիջևան։ Մնացած գումարը 100 000 բրիտանական ֆունտ ստերլինգ Բենգալիայի բանկը պարտավորվեց ամեն ամիս մաս-մաս փոխանցել Դոնի Նախիջևանի հայությանը։ Այդ միջոցներով կառուցվում էին դպրոցներ, հիվանդանոցներ, բարեկարգվում էին քաղաքի փողոցները։ Ես Բաբաջանի հիշատակին նվիրված ամենամեծ հուշարձանը դարձավ Մոսկովսկայա հյուրանոցը։ Այսպես շարունակվեց մինչև 1917 թվականը։ Հոկտեմբերյան հեղափոխությունը վերացրեց բրիտանական կողմի ժառանգությունն ուղարկելու բոլոր հնարավորությունները։ Ըստ հաշվարկների, նախիջևանցիները ստացան միայն ժառանգության 40%-ը։ Մնացած գումարն այդպես էլ մնաց Հնդկաստանում։ Օգտվելով բրիտանական կայքերից, որտեղից կարելի է հետևել ֆունտ ստերլինգի արժույթի տատանումներին, ես հաշվեցի, թե Հնդկաստանը որքան պետք է վճարի նախիջևանցիներին։ Իմ հաշվարկով 2018 թվականին փոխարժեքով չվճարված մասը կազմում է 371,257,416 ռուբլի։ Եթե տոկոսներն էլ ավելացնենք, ապա մոտավորապես կլինի 1 միլիարդ ռուբլի։ Եվ ահա, վերցնելով տեսախցիկը, ես գնացի Միրզա Գալիբ փողոց, որտեղ գտնվում է Հայկական ակադեմիան, հիմնված դեռևս 1821 թվականին։ Քոլեջը հանդիսանում է Կալկաթայի լավագույն ուսումնական հաստատություններից մեկը։ Աշակերտներն ու ուսուցիչները ոչ միայն Հնդկաստանի քաղաքացիներն, այլև այլ երկրների։ Ես պատիվ ունեցա զրուցելու Էջմիածնի ներկայացուցչի Մոսես Քահանա Սարգսյանի հետ, իմանալով իմ այցի նպատակի մասին, որն է հետաքննություն կատարել Կալկաթայում, տեղեկանալ, թե ինչ եղավ մնացած գումարը, որը պատկանում է Դոնի հայերին, քահանայի դեմքը խոժորվեց, որից հետո նա բառացիորեն ինձ դուրս արեց սենյակից, ասելով, որ առանց Սուրբ Էջմիածնի և անձամբ կաթողիկոս Գարեգին երկրորդի թույլտվության իրավունք չունեմ նկարահանելու և խոսելու քոլեջի մարդկանց հետ։ Իմ բոլոր փաստարկները, որ ես լրագրող եմ Ռուսաստանից և հատուկ առաքելությամբ եմ Հնդկաստանում, որևէ կերպ չազդեցին քահանայի վրա։ Ստիպված լքեցի քոլեջի տարածքը։ Ես պակաս զայրացած չէի հոգևորականների վրա, քան Միքայել Նալբանդյանը գրեթե 150 տարի առաջ։ Քայլում էի Armenian Street-ով և մտածում, ինչ կապ ունի այս ամենի հետ կաթողիկոսը, ինչու են հոգևորականները կառավարում այս աշխարհի քոլեջը, ինչ կապ ունեն նրանք ժառանգության հետ։ Գլխիս մեջ խառնաշփոթ էր և չնկատեցի, թե ինչպես հայտնվեցի հայկական Սուրբ Ղազար եկեղեցու մոտ, որը կառուցվել է 1764 թվականին։ Պահակները թույլ չտվեցին մտնել եկեղեցի, քանի որ Էջմիածնի դրածոն արդեն հրահանգել էր ներս չթողնել ինձ, քանի որ ես համապատասխան թույլտվություն չունեմ։ Բայց հենց այստեղ հնարավոր դարձավ հանդիպել Հնդկաստանի իրական հայերին և սրտապատ զրույց ունենալ։ Տեղացի հայերից էլ իմացա կատարվածի մասին։ Պարոն Մանուկը Հնդկաստանի հայ է։ Նա պատմեց, որ Հնդկաստանի ամբողջ հայկական ժառանգությունը վաղուց իրենց չի պատկանում, և ամեն ինչի տերը հիմա Էջմիածինն է։ Մինչդեռ երկար տարիներ, եթե համայնքում մեկը հիվանդանում էր, այդ հիմնադրամը քաղաքի որևէ բուժ հաստատությունում հոգում էր բոլոր ծախսերը։ Նույնն էր նաև կրթության ոլորտում։
Քոլեջի շրջանավարտները ստանում էին անհրաժեշտ ֆինանսավորումը աշխարհի ցանկացած բուհում ուսումը շարունակելու համար։ Ըստ էության, հիմնադրամի միջոցներն օգտագործելով Հնդկաստանում բնակվող հայերը ապրում էին բարեկեցիկ կյանքով, այդպես էր մինչև 2000 թվականը։ Խորհրդի կազմում 12 հոգի էր, ընտրված Հնդկաստանի հայերից։ Հենց իրենք էլ բաշխում էին միջոցները կարիքավորներին։ Սակայն 2000-ականների սկզբին տեղացի հայերը Էջմիածնին իրենց խորհրդի կազմում ներկայացուցիչ ունենալու հնարավորություն տվեցին։ Հետսհետե Էջմիածնի հոգևորականներն իրենցով արեցին բոլոր փաստաթղթերը։ Ծերունիները չհասցրեցին նույնիսկ աչքները թարթել, երբ հասկացան, որ իրենց բարության պատճառով ամեն ինչ կորցրել են։ Հիմա բուժվելու կամ ուսանելու նպատակով անհրաժեշտ գումար ստանալու համար հնդկահայերը պետք է նամակ խնդրագիր գրեն նրանց, ովքեր ոչ մի կապ չունեն հիմնադրամի հետ, այսինքն հոգևորականներին, մինչդեռ նախկինում ոչ մի հոգևորական խորհրդի կազմի մեջ մտնելու իրավունք չուներ։ Բայց ժամանակները փոխվել են, այժմ խորհրդի կազմում Հնդկաստանում բնակվող հայեր չկան, այստեղ միայն հայաստանցիներ են և ինչ-որ տարօրինակ մարդիկ հնդկական ազգանուններով։ Պատմում է մի հայաստանցի կին, որ այժմ բնակվում է Կալկաթայում։ Ես էլ եմ լսել, որ Մոսես Բաբաջանը ժառանգություն է թողել Ռուսաստանում բնակվող հայերի համար, բայց ոչ ոք չգիտի դրա ճակատագրի մասին։ Կարծում եմ, ամբողջ հարստությունը պետք է փնտրել Էջմիածնում։ Համենայն դեպս, հիմա մայրաթորն է տնօրինում այդ ժառանգությունը։ Այդ պատճառով էլ նրանք խուսափում են որևէ խոսակցությունից։ Տեղացի հայերը դիմել էին մամուլին։ Մի քանի տարի առաջ Կալկաթայ էին ժամանել լրագրողները Լոնդոնից և հետաքննություն էին կատարում։ Նրանք պարզեցին, որ բացի գույքից, որին տիրացել է Էջմիածինը, Սուրբ Աթորի տնօրինության տակ են հայտնվել նաև արժեթղթեր 5 միլիոն եվրո արժողությամբ, որ HSBC բանկում են պահվում։ Բացի այդ, հիմնադրամը, որը գտնվում է Էջմիածնի վերահսկողության տակ, ֆինանսավորում է սրտաբանական մի կենտրոն Կալկաթայում, որը ոչ մի կապ չունի հայերի հետ։ Քոլեջում նույնպես ամեն ինչ միանշանակ չէ և կան որոշակի խնդիրներ։ Հենց այդ պատճառով էլ ուսանողներին արգելում են շփվել անծանոթների հետ, երբեմն նաև մերձավորների հետ։ Ալիսան Կալկաթայի հայկական քոլեջի շրջանավարտ է, նա տխրությամբ է հիշում ուսման տարիները։ Հարց. Պատմեք խնդրեմ այդ քոլեջում ձեր ուսման մասին, ինչ էր այնտեղ կատարվում։ Ալիսան պատասխանում է, շատ բան կա ասելու։ 3 տարվա ընթացքում մեզ թույլ էին տալիս հանդիպել մեր ընտանիքներին մեկ անգամ։ Երբ քոլեջ էին այցելում լրագրողներ Ռուսաստանից կամ Հայաստանից, մեզ թույլ չէին տալիս շփվել նրանց հետ։ Նրանց հարցերին պատասխանում էին մեր անունից կամ մենք պետք է խոսեինք լրագրողների հետ առանց տեսախցիկների, որպեսզի ապացույցներ չլինեին։ Մենք դժգոհ էինք այդ ճնշումներից։ Մեզ ծեծում էին և ծեծում էին դաժանաբար։ Տուժում էինք ոչ միայն մենք, այլ նաև ուսուցիչները։ Օրինակ մի ուսուցչուհի էր եկել Հայաստանից, քանի որ աղջիկները ապրում էին տղաներից հեռու առանձին մասնաշենքում, այդ կինը նույնպես ապրում էր մեզ հետ։ Մենք նրան գրեթե չէինք տեսնում, իր ամբողջ ազատ ժամանակը նա անց էր կացնում հոգևորականի հետ։ Վերջինս այդ կնոջը հալածում էր, կոպիտ էր վարվում նրա հետ, երբեմն ինքը հոգևորականը գալիս էր կանանց մասնաշենք, բրոնցքով և ոտքերով հարվածում էր դռներին, բղավում, արագ դուրս եկեք։ Ամեն առավոտ քոլեջի հոգևորական տնօրենը ելույթ էր ունենում, որից հետո կանչում էր աղջիկներից մեկին և հարվածում նրան ամբողջ քոլեջի առջև, ինչ-որ մի զանցանքի համար։ Դա սարսափելի էր, նրանք անպարկեշտ անեկդոտներ էին պատմում մեր ներկայությամբ։ Հատկապես դրանով աչքի էր ընկնում Տեր Տիգրանը, նա նաև հայտնի կնամոլ էր։ Մենք քոլեջում ուսման տարիները հիշում ենք որպես մի սարսափելի երազ։ Այստեղ տեսածս բավական էր մի բան հասկանալու համար, ոչ ոք և երբեք չի կարող աշխարհի երեսին ջնջել հայ ժողովրդին, և եթե դա երբևէ կատարվի, ապա մեղավոր կլինեն ոչ թե օտարները, այլ հենց իրենք, հայերը։